Ազգային ժողովում կայացած ճեպազրույցի ժամանակ ԲՀԿ խմբակցության անդամ Վարդան Օսկանյանը կատարեց մի քանի դիտարկումներ, նշելով, որ Հայաստանում տեղի ունենում 4 հիմնական գործընթաց, որոնք թեպետ զարգանում են զուգահեռ, բայց լրացնում և փոխազդում են միմյանց վրա։ Նախկական ուղղություններից հետո նոր կառավարության ձևավորման հարցն է, գործընթացն է, և կախված դրանից, թե ինչպիսի նոր կառավարություն կառաջադրվի մեր հասարակությանը, դրանից էլ երևի ակնհայտ կդառնա, թե իշխանությունները ինչպիսի վերաբերմունք ունեն նախկական ընդդությունների ընթացքում, ժողովրդի կողմից միանշանակորեն արտահայտված պահանջը փոփոխությունների։ Երկրորդը դա ազատության հրապարակում ընթացող իրադարձություններն են։ Իհարկե այս իրադարձություններն էլ վերջ-վերջու ուշ կամ գանուխ ինչ-որ մի հանգուցացման են հասնելու։ Երրորդ խորհրդանում տեղի ունեցող գործընթացները։ Գիտեք, որ արդեն ոչ իշխանական ուժերի կողմից, ոչ այդպես միամուր միասնական, բայց առանցին-առանցին թեկուզ վերցրած նոր օրակարգ ձևավորելու խնդիր է դրվել, որը ներառում է իր մեջ ընդրական օրենսգրքում փոփոխություններ իրականացնել, որտեղ նաև մաս է կազմելու մեծամասնական համակարգի վերացումը, այնտեղ հարց է դրվում այդ փոփոխություններ անելուց հետո ինչու չէ նաև արդեն քննարկումները սկսել հնարավոր համապետական ընտրությունների մասին, և նաև խոսք է գնում հնարավոր սահմանադրական փոփոխությունների մասին։ Եվ չորրորդ կարևոր իրադարձությունը, դա իհարկե շուտով տեղի ունենալիք ավականու ուրեմն ընտրություններն են։ Վարդան Օսկանյանը պատասխանեց նաև 2013 թվականի նախագահական ընտրությունների վերաբերյալ հարցին։ Մի բան ակնհայտ է, որ ընտրությունները անցել են լուրջ խախտումներով, համատարած խախտումներով, և իմ դիրքորոշումը այս հարցում միշտ նույնն է եղել, նույնիսկ ես կարող եմ ասել իմ նախարար եղած ժամանակ, նույն բանն եմ ասել, այնքան ժամանակ, որ իշխանությունները չեն կարողանում ազատ արդար ընտրություններ կազմակերպել, նրանք մեղավոր են այդ հարցում, այնքան ժամանակ, որ կան խախտումներ, ուրեմն ժողովուրդը իրավունք ունի կասկածելու արդյունքների մեջ։ Այո, ես կասկածում եմ արդյունքների մեջ, որովհետև եղել է խախտումներ։ Իսկ ինչ վերաբերում է ինոգուրացիային, ժամանակցույց կա։ Օսկանյանի խոսքով Բարգավաճ Հայաստան կուսակցությունը համոզված է, որ առանձին կամ քաղաքական այլ ուժերի հետ կոալիցիա կազմելու միջոցով քաղաքի ղեկավարումը վերցնելու դեպքում հնարավոր կլինի լուրջ հաշվեկշիռ ստեղծել Հայաստանի քաղաքական համակարգում։ Բարգավաճ Հայաստան կուսակցությունը քաղաքի ընդդություններին ամենալրջակույնս է պատրաստվում։ Այդ ընդդությունները մենք դիտարկում ենք երկու զուգահեռ, բայց իրար փոխլրացնող հարթությունների վրա։ Առաջինը, որ հաղթության դեպքում մենք ուղղակի համոզված ենք, որ մենք կարողանանք երևանցիների առաջ ծառացած ուրեմն գենցաղային խնդիրներին շատարակ լուծում տալ, թեթևացնել նրանց հոգսերը։ Երկրորդ հարթությունը, որ մենք դիտարկում ենք այս ընդդությունները, դա իհարկե քաղաքական հարթությունն է, ես խոսել եմ դրա մասին, կարծում ենք, որ հաղթանակի դեպքում առանցին կամ մույս ոչ իշխանական ուժերի հետ կոալիցիայով, եթե դա ստացվի, կարծում եմ, որ մենք մեր քաղաքական համակարգում նոր մշակույթ բերած կլինենք, մի շատ լուրջ լծակ ձեր բերած կլինենք, և դրանով հաստատած կլինենք մի այնպիսի հակագշիր, որը էապես կնպաստի առավել արդյունավետ համակարգի ուրեմն կառավարմանը։ Հարցին, թե Երևանի ավականու ընտրություններում Բարգավաճի հաղթանակի պարագայում Օսկանյանը, ով զբաղեցնում է առաջին տեղը կուսակցության ընտրացուցակում, դեմ չէ դառնալ քաղաքապետ, պատգամավորը պատասխանեց. Ցուցակի առաջի համարի անցը բնականաբար հավատնում է այդ պաշտոնին։ Չէ, բայց կարող է նաև երկրորդին փոխանցել, այսինքն այդ հնարավորությունը կա։ Որոշման խնդիրը, եթե ցուցակի առաջի դեպքում ես եմ, նշանակում է ես հավատնում եմ դրան, կհաղթենք, դրանից հետո արդեն կորոշվի։ Չէ, ես քաղաքապետ խնդիր չունեմ, ոչ էլ չեմ ուզում, ասել եմ, ես պրոբլեմ չունեմ քաղաքապետ լինելու, այսինքն իմ արտգոս նախարար լինելը ինձ չի խանգարի քաղաքապետ լինել, ընդհանրապես ժողովրդի հետ շփվելը, ժողովրդի համար աշխատել դա մեծագույն հաճույք է, ես այդ իմաստով եմ ասել, որ ես պրոբլեմ չունեմ քաղաքապետ լինելու, այսինքն այո, իզորու եմ, բայց նաև ես պայքարի մեջ չեմ մտել քաղաքապետ դառնալու համար, ժամանակը ցույց կտա։